մամաները, որոնք հերոս են ծնել այս երկրի համար, սպասում են 30-35 տարեկան երեխաներից ասած, որ պետք է գա կամ արհամարի չգա։ Քնչական կոմիտեի դիմաց 3 կեսօրից բողոքի ակցիային իրականացնում 44-օրյա պատերազմում զոհված զինծառայողների մի խումբ ծնողներ։ Չնայած անձրևային եղանակին պատերազմում զոհվածների մայրերն ու հայրերը գիշերել են իրավապահ կառույցի մոտ, հուսալով, որ ի վերջո որևէ պաշտոնյա այս կառույցից իրենց կընդունի և կբացատրի, ինչպես ստացվեց, որ ավելի քան կես տարի անց, այդպես էլ որևէ մեկը եռաբլուրում իրենց քաշքշելու և վնասվածքներ հասցնելու համար պատասխանատվության չի ենթարկվել։ Ամեն ինչը պարզ է, բոլոր ոստիկանների դեմքերը իդենտիֆիկացված է, իրանք շատ լավ գիտեն ով, ինչ, ոնց է արել, ով, ում, ոնց է բերման ենթակել։ Ու միջև հիմա ոչ մի բան, չեն հարցաքնվել մեզ հետ ընտեղ եղող ոչ լրագրողները, ովքեր ականատես են եղել, չեն հարցաքնվել ծնողներից, էլի մարդիկ կան, որ չեն հարցաքնվել, ինչի չի տրվում գործին ընթացք, չենք հասկանում, ամեն անգամ ինչ-որ մի երկու հոգու առերեսում անում են ու գործը կանգնում է։ Խոսքը սեպտեմբերի 21-ին Եռաբլուրում տեղի ունեցած միջադեպի մասին է, երբ կարմիր բերետավորները ուժի գործադրմամբ և վնասվածքներ հասցնելով 44-օրյա պատերազմում զոհված զինծառայողների ծնողներին Նիկոլ Փաշինյանի առջև բացեցին Եռաբլուրի փակ ճանապարհը։ Ծնողները չէին ցանկանում, որ Փաշինյանը այցելի իրենց որդիների շիրիմներին։ Այս գործողությունները կարմիր բերետավորները իրականացրեցին մինչև Նիկոլ Փաշինյանի Եռաբլուր հասնելը։ Երբ Փաշինյանը և Ղարաբաղական պատվիրակությունը հասան Եռաբլուր, ծնողներին արդեն քաշքշելով նստեցրել էին ոստիկանական մեքենաներ և բերման ենթարկել։ Այս միջադեպով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ծնողները ճանաչվել են տուժող, սակայն գործով որևէ մեղադրյալ չկա։ Ինչու գործը տեղից չի շարժվում, երբ համացանցում բազմատիվ են տեսանյութերը, թե ինչպես են ոստիկանները ուժի գործադրմամբ հեռացնում զոհվածների ծնողներին Փաշինյանի այցից առաջ։ Այ մենք իսկական ժողովրդավար Հայաստանում ենք ապրում, ճակերտավոր։ Ճակերտավոր ժողովրդավար Հայաստանում ենք ապրում, որ մարդիկ երևի թե եսին որևէ մի բռնապետ երկրում որևէ մի պաշտոնյա դուրս կգար էլի, այսքանից հետո։ Կասեր, գիտեք ինչ, կամ ձեր հարցին կարող եմ պատասխանեմ, կամ լիարժեք չեմ կարող պատասխանեմ, ժամ տվեք, օր տվեք, ես ինչ օրը եկեք, կասեմ հա կամ չէ։ Իսկ մենք եկել ենք ընդհանրապես իմանանք այն խուլիգանների հանդեպ, որոնք բռնի ուժ են կիրառել, մեղադրանք առաջադրվել է թե չէ, մեղադրանք առաջադրված է առեսօր թե չէ, թող ասեն չէ ժողովուրդ, ու առհասարակ չի առաջադրվելը, որովհետև մեր Հայաստանի Հանրապետության օրենսգիրքը չի թույլատրում ոստիկանին ենթարկել քրեական պատասխանատվության, նրանք պատգամավորի նման անձեռմխելի են։ Եռաբլուրի միջադեպից հետո ավելի քան 3 տասնյակ հասարակական կազմակերպություններ հանդես եկան ոստիկանապետ Վահե Ղազարյանի հրաժարականի պահանջով։ Անկամ ասացին, եթե Նիկոլ Փաշինյանը նրան չազատի զբաղեցրած պաշտոնից, կնշանակի իրավապահները այդ օրը կորցել են Փաշինյանի հրահանգով։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն չազատեց Վահե Ղազարյանին, այլև ավելի ուշ նրան նշանակեց ներքին գործերի նախարար։ Ցավալիորեն Հայաստանում բոլոր ժամանակներում ոստիկանության բռնությունները մնացել են անպատասխան և անպատիժ։ Եվ իսկապես հրահանգը եղել է նախկինում, վստահ եմ նախ կա հրահանգը հիմա, որևէ կերպ, որևէ պատասխանության ոստիկանին չի ենթարկելու։ Իսկ ոստիկաններին պատասխանատվության ենթարկելու զոհվածների ծնողների պահանջը քնչական կոմիտեն որակում է անհիմն։ Նախաքննական մարմնին իրենց ցանկալի դատավարական որոշումները պարտադրելու գործելա ոչն էլ, ըստ կառույցի, անընդունելի է։ Բացի այն, որ նման պահանջները չեն բխում անաչառ և համակողմանի քննություն ապահովելու շահերից և բնույթով հակաօրինական են, նաև ավելորդ անգամ փաստում են, որ նշված անձանցից ոմանց իրական նպատակը օբյեկտիվ իրականության բացահայտմանը նպաստելը և այդ նպատակով վարույթն իրականացնող մարմնին աջակցելը չէ։ Ինչ վերաբերում է ծնողներին կառույցում չընդունելու փաստին, կոմիտեն պարզաբանում է, թե վերջին հանդիպումների ընթացքում ներկաներից ոմանք վիրավորական արտահայտություններ են հնչեցրել կառույցի ներկայացուցիչների հասցեին։ Առանձին մասնակիցներ էլ ըստ քնչական կոմիտեի կրկեր բորբոքելու և իրավիճակը լարելու մղումներ են ունեցել։ Նախ մարդիկ առաջինը զոհված զինվորների ծնողներ են, երկրորդը ոստիկանության կողմից բռնության ենթարկվեցին, կրկնակի անգամ խոցելի խմբեր են մարդիկ ներկայացնում, հետևաբար այո կարող են լինել նաև ինչ-որ իմաստով էմոցիոնալ դիրքորոշումներ, բայց ես կա հետևյալ կարծիք ունեմ, որ եթե դու իսկապես ասելիք ունես և քո ասելիքը հիմնավոր է, գիտեք, մարդիկ գուցե բավարար իրավական գիտելիքներ չունենան, բայց
Մարդկայնորեն կարելի է բացատրել, եթե դու իսկապես այդ հիմքերը ունես ներկայացնելու, բացատրել, համոզել, ինչ-որ օրենքների վրա հղում անել, թե ինչու այսպես և ոչ թե այլ կերպ։ Զոհված զինծառայողների ծնողները վստահ են, գործը չբացահայտելու հրահանգ կա, որը նրանց համոզմամբ տրվել է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Իրանց կարելի է սեպտեմբերի 21-ին ամենաբիրտ ուժով մայրերին քաշտալ, իսկ մենք որ այս հոգեվիճակում ենք, մենք չենք շահարկում, բայց ոչ մեկ չի պատկերացնում մեր հոգեվիճակը, եթե ինչ-որ մի բարել ասում ենք, պետք է ներողամիտ լինեն։ Իրանք, եթե մեր տեղը լինեին, միգուցե ավելի վատ բաներ անեին։ Թեև քնչական կոմիտեն այսօր տարածած պարզաբանման մեջ նշում է, թե պատրաստ է վարույթի շրջանակում դուժող ճանաչված անձանց հետ գրավոր հաղորդակցություն ծավալել, սակայն ծնողներին այդ արձագանքը չի բավարարում, իրենց հետակա քայլերի մասին կբարձրաձայնեն առաջիկայում։